Հարգելի գործընկերներ, խոսքս հիմնականում ուղված է մեր ընդդիմադիր գործիչներին։ Ես պետք է անկեղծ լինեմ ձեր հետ եւ ասեմ, որ նման ընդդիմադիր գործունեությունը անկեղծ բոլոր տեսակի իշխանությունների համար նվեր է, որովհետեւ այս գործունեությունը, այս բառապաշարը, այս տրամաբանությունը, որը որ այս ժամանակահատվածում դրսևորվում է, անկեղծ նվեր է եւ հավատացեք, իշխանությունը դրանից միայն շարվում է։ Երբ Հայաստանի Հանրապետության օրհներգը հնչում է եւ օրհներգից հետո պատգամավորը հարցնում է եւ խոսում է հանգստի մասին, դա միայն իմ հանգստի մասին, դա միայն կարող է հետաքրքրել խոհանոցում եւ Facebook-ում նստած ձեր եւ մեր ենթադրենք ինչ որ քանակությամբ մարդկանց, բայց քաղաքական առումով դրանք զրո նշանակություն ունեն, որովհետեւ բոլորը գիտեն, թե ով է մեր երկրում եւ այս դահլիճում կոռումպացված, ով որտեղից է սնվում եւ այլը։ Իսկ դրան հաջորդել է 11 բարձր հանդիպում, որը տեղի է ունեցել Վիեննա քաղաքում, որոնք ունեցել են քաղաքական մեծ արժեք եւ կարեւորություն, եւ դրա մասին որևիցե մեկը ընդդիմությունից չի խոսում։ Դե բառապաշարը այն է, ինչը մենք տեսնում ենք, բայց պետք է ձեզ ասեմ հետեւյալ, այդ բառապաշարը արդեն ընտրությունների ընթացքում օգտագործվել է։ Իմ մասին, իմ գործընկերների մասին, մեր անձնական կյանքի մասին ասվել եւ հնարվել են ամեն հնարավոր բաները։ Վերցվել է մի նախադասություն, հետո ֆեյքերով ինչ որ մեկը տակը գրել է, որ օրինակ X անձնավորության հյուրանոցը արժի 2 միլիոն դրամ, եւ հետո չի ելնում բռնել այդ մարդուն, որ ականջներից բերել այդ սուտասան տականքին, որ ինքը պատասխան տա օրենքի առաջ, չի լինում, որտեղ ֆեյքա, բայց գալիս են այդ ֆեյքի հիման վրա, այդտեղ հայտարարություններ են անում։ Եվս մի անդրադարձ կատարեմ։ Ես անկեղծ զարմանում եմ, որ ինչ որ նոր փորձ կատարվեց օրակարգ մրցնել Վազգեն Սարգսյանի հետ կապված ինչ որ հայտարարություններ արվեց։ Վազգեն Սարգսյանը, դա Վազգեն Սարգսյանն է, դա արժեք է եւ մեր ազգային հերոսն է, եւ որևիցե մեկը այս դահլիճում չի փորձել ու չի փորձի այդ նման արժեքներին եւ նման մարդկանց մասին որևիցե վատ բան ասի։ Ինչ վերաբերում է պատմության մեջ մնալուն, հա, մի հատ է պատմություն պատմվեց, այդ պատմությունը 22 տարի շարունակ ունի իր երկրորդ, այսպես ասած, մասը, երբ քաղաքական տարբեր գործիչներ տարբեր գործարարների ձեռքերից սնվում էին, գնում էին տարբեր խնդրանքներով էին դիմում այդ վատ քաղաքական գործիչները, այդ վատ գործարարներից, այդ պատմությունները նույնպես այստեղ կարող են տեղ գտնել եւ նույնպես պատմվել։ Ինչ վերաբերում է Վազգեն Սարգսյանի վերադառնալով եւ Ռոբերտ Քոչյանի մեջ պատմության մեջ մնալուն, այո, Վազգեն Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչյանը պատմության մեջ կմնան։ Վազգեն Սարգսյանը իր ձևով, պարոն Քոչյանը իր ձևով, այ թե ինչ ձևով կմնան, այդ դա արդեն շատ տարբեր եւ վիճելի խոսակցություն է։ Շնորհակալություն։ Հարցում արգել գործընկերներ, ես ում առադառնամ այստեղ հնչեցված մի ելույթի, որը ըստ էության իմաստ այն էր, որ առողջապահության հատկացվող գումարները քիչ են եւ մեր քաղաքացիներին այդ ծառայությունները ըստ էության դարձել են անհասանելի։ Ես նախ ուզում եմ ասեմ, որ լավ կլիներ, որ որևէ թեմայի շուրջ կարծիք հայտնող մարդիկ այդ թեմայի շուրջ գոնե ունենային տարական գիտելիքներ կամ ինչ-որ թվերի տիրապետեին, որովհետեւ երբ որ մեղադրանք են հնչեցնում մեզ բյուջեի հետ կապված նման հարցերում, լավ կլիներ օրինակ թվեր են նայել, եւ ես նայել եմ առողջապահության թվերը, օրինակ 16-17-18 թվական 16 թվական 88 միլիարդ, 17 թվական 83 միլիարդ, 18 թվական 79 միլիարդ, կայուն անկում է տեղի ունեցել։ Հիմա տեսնենք, թե 19-20-21 թվականներին ինչ է տեղի ունեցել։ 19 թվական 99 միլիարդ կամ 18 թվականի համար ավել է 25%-ով, 20 թվական 148 միլիարդ կամ 18 թվականի համար ավել է 86%-ով, եւ 21 թվական, որը COVID-ի եւ պատերազմի տարվան հաջորդող պետական բյուջեն էր, 118 միլիարդ կամ 18 թվականի համար ավել է 48%-ով։ Եթե ամփոփում ենք, ստացվում է, որ 16-17-18 թվականներին առողջապահությանը հատկացվել է 251 միլիարդ, իսկ
19-20-21 թվականներին 114 միլիարդով ավել կամ 45%-ով ավել եւ ընդհանուր կազմել է 365 միլիարդ։ Այսինքն, առանց այս թվերին տիրապետելու գալ այստեղ ուղղակի մեր կապարանոց մեղադրանքներ հնչեցնել եւ դրանով ձեզ ավելի վատ դրության մեջ գցել, ես կարծում եմ չարժի, որովհետեւ ամենապարզ օրինակն եմ ասում, 21 թվականին այս տարի մոտ 50%-ով ավելի շատ գումար է հատկացված առողջապահությանը, քան, ասենք, 18 թվականին կամ 17 թվականին։ Եվ ուղղակի խոսել, այո, իհարկե խնդիրներ կան, այո, իհարկե, ինչքան էլ ավելացնենք, շատ-շատ պետք է ավելացնենք, որ բոլոր խնդիրները լուծվեն։ Բայց, եւ պետք չի այստեղ, չգիտեմ, հանդես գալ այնպիսի բաներով, հա, ելույթներով եւ իրավիճակը այնպես նկարագրել, կարծես թե ողբերգական իրավիճակում ենք, ողբերգական իրավիճակում չենք, նույնիսկ եթե այդպես լինենք, բայց այ ինչ վիճակում ենք եղել, ենթադրենք 2018 թվականին, երբ որ առողջապահության բյուջեն ենթադրենք 38 միլիարդ դրամով կամ 48%-ով ավելի պակաս է եղել։ Սա մեկ։ Հաջորդը, այստեղ մի պատգամավոր ասեց, հրավառություն ենք կազմակերպում, հրավառություն մենք չենք կազմակերպելու մեր անկախության 30-ամյակին, կազմակերպելու ենք գեղեցիկ միջոցառում, եւ դրա մասին մանրամասն կներկայացվի, որտեղ հրավառություն չկա, հրավառություն կազմակերպում էին իրենք 2017 թվականի ապրիլի 2-ին, ապրիլյան քարոռիա պատերազմից 1 տարի անց։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մենք երկու օր է ընտրություններով ենք զբաղված կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի Վիշապեկ դատարանի դատավորների եւ այս ընթացքում անընդհատ շեշտվում էր ընտրությունների հետ կապված, արդյոք ընտրությունները նախկինում կերծվել են թե ոչ, եւ մեր գործընկերները պնդում էին, որ ընտրությունները չեն կերծվել կամ առնվազն նման պատկերացումներ էին ուզում փոխանցել հանրությանը։ Ես երկրորդում եմ իմ գործընկերոջ այն խոսքը, որ 91-ից հետո բոլոր ընտրությունները մինչև 18 թվականը կեղծվել են, բացի 99 թվականի ընտրությունից, եւ նաեւ ինքս անձամբ այդ կեղծված ընտրությունների զոհ եմ դարձել եւ այդ իրավունք ունեմ, որովհետեւ դատարանում նաեւ վիճարկել եմ ընտրության արդյունքները, եւ ընտրությունների կեղծված չլինելու պնդումների մեր հարգելի գործընկերներից մեջ բերեմ նորից կրկնելով երջանկահիշատակ Վահան Հովանիսյանի խոսքերը։ Ասում էր, եթե Հանրապետության նախագահը, հովիկ արգամիչը, դատախազը, ոստիկանապետը, հայկական բանակը ձեզ չպաշտպանեն, այդ ուղված այդ ժամանակ իշխանություն ներկայացնող հանրապետական կուսակցության էր ուղված, ձեզնից առանձին վերցած որևէ մեկը մեկ ձայն անգամ չէր ունենա ընտրություններում։ Եվ ես համամիտ եմ ընկեր Վահանի այդ կարծիքի հետ, եւ դրանով իսկ փարիսեցություն եմ համարում, երբ որ մենք ակնհայտ պարզ ճշմարտությունները փորձում ենք անընդհատ տեղափոխել այլ հարթություն։ Եվ նաև շարունակության մեջ նույն ելույթում Վահան Հովանիսյանն ասում է, որ Հայաստանը լինելիության սահմանին է։ Այդտեղ եմ համաձայն ընկեր Վահանի հետ, որովհետև այս 30 տարվա ընթացքում, այո, Հայաստանը հաճախ լինելիության սահմանի վրա է, բայց մենք այդ լինելիությունը ապացուցելու եւ ապահովելու համար ինչ գործողություններ ենք իրականացնում։ Եթե շարունակաբար հայրենի ինդիմությունը հայտարարում է, որ մենք խրամատավորվում ենք, դատավորը պիտի խրամատավորվի, մենք պետք է խրամատավորվենք երկրի ներսում։